Ողջույն հետևորդներ ջան, ոնց եք, ինչպես է ձեր տրամադրությունը, իմ այսենց հողային է հետևորդներ ջան, որոշել եմ այսպես փետեր ընտրեմ դնեմ վարունգիս համար, փետերը խրեմ ու կապեմ, որպեսզի գետնին չընկնի, որ գետնին ընկնումա լավ չի լինում, այսպես փետեր եմ ջարել, բերեմ, սեն ջոկեմ ու հեսա սկսեմ սիրուն անել, ես թելերն է պետք են գալու, սա անցած տարվա փետերն է, թելերն է սենց վրեն, դիտավորյալը չեմ հավաքել, չեմ կտրեկցե, որ ես տարի էլ օգտագործեմ, հիմա եսա մի հատ առանձնացնեմ, բոլոր փետերը պատրաստեմ ու գնամ արդեն սկսեմ հավաքել, շատ լավ է լինում մտենց, երբ որ վարունգը չի ընկնում գետնին, այլ բարձրացնում եմ վերև, կապում եմ իր ճյուղերով, բարձրանում եմ վերև, շահամ քաղելն է շատ հարմար լինում հետևորդներ ջան, համ էլ գետնին չի ընկնում, վարունգը մտնի հողի մեջ, նեխի, կամ չգտնես քաղելուց, քաղելն էլ է շատ հեշտ լինում, դրա համար էլ այդպես եմ անելու, հիմա եսա լրիվ առանձնացնեմ, թելերով դզեմ ու անցնեմ բուն գործունեությանը, այսպիսի տրուբաներ էլ եմ ջարել, սենց ջրային տրուբաներ են, ինձ թվում է սրանք ավելի հարմար կլինեն, էլի սրանց վրա էլ կփորձեմ, ուղղակի մտածում եմ, որ թելը կարող է սոտ տա վրեն, որովհետև ինքը սոտլի կա, բայց դե ամենայն դեպս մի հատ կփորձեմ, եթե լինի, շատ ունեմ դրանից, ավելի լավ, դրանցից կօգտագործեմ, ավելի հեշտ կլինի, փետերը մի տեսակ ուրիշ ձևի են էլի լինում, ոնց որ թելից ազատվեցինք արդեն, բան չմնաց, անցած տարի այտենց շղթայի նման սենց ուրիշ ձևի հյուսե սարքել էինք, բայց դե վարունգը շուտ փչացավ անցած տարի, հույսով եմ այս տարի լավ կլինի հետևորդներ ջան, ոնց որ այդքան երկար չարչարված ցանելուց հետո, ոնց որ ահագին փոփոխություն կա, այն որ ճիճուները սատկեցին, բոլոր սերմերը ծլեցին, հիմա արդեն բավականին լիքը ծլած վարունգ ունեմ, իսկ այն առաջինները, որ կարկուտից փրկվել էին, արդեն այսպես փոքրիկ վարունգներ կա վրեն, մնում է լավ տեղին մշակվի, այսպես, հեսա բոլորը պատրաստեմ ու անցնեմ բուն գործունեությանը, մի հատ հեսա մկրատ բերեմ, թելերը կտրեմ ինձ հարմար չափ, արդեն եկել եմ ու ուզում եմ կապել վարունգները, հիմա ընտրեմ, լավ, մի հատ սենց, հետ այսպես հարմար, այնպես անեմ, որ մի քիչ ձեզ տեսանելի լինի, թե ոնց եմ անում, այսպես, այսպես թելն է դրել եմ ջեբս պատրաստի ու եկել եմ, ջեբս էլ իմ պահուստն է, այսպես խրում եմ և որպիսի դես ու դեն չգնա, վարունգս կկապեմ այսպես ծառի փետից, սենց լավ է, ու ինքը ավտոմատ արդեն կբարձրանա դեպի փայտը, կարող եմ կապել, կարող եմ չկապել, ոնց, քանի որ փետեր շատ ունեմ, երևի սենց անհատական անեմ, որ բարձրանա դեպի վերև, պտտվելով սիրում կբարձրանա, այս մեկը, տեսնում եմ, որը բանա չեմ կապում, որ կարող է փայտով բարձրանալ, իսկ որի ճյուղերը փռված են, այդ դեպքում եմ կապում, լավա հողը թացա և փայտը կարողանում եմ,
Թող բարձրանա, մարոլ, ինչ մարոլ։ Որը գնամ փետեր բերեմ հետևորդներ ջան ու այդպես շարունակեմ իմ աշխատանքը գնամ փետերի հետևից այսպես բերեցի արդեն սիրում փոքր վարունգներ նայում եմ ու հավեսս գալուց օրինակ այս մի բանը ցույց տամ այս մեկը որ հեսա դնելու եմ այսպես մանր վարունգ ունի վրան հիմա այնպես դնեմ որ չվնասվի լավա հողը թացը կարողանում եմ անել այսպես բարձրանա դեպի փետը հետո որ պետ լինի արդեն կկապեմ հիմա ձեռ չտամ տեսեք այս խողովակի մասին էր խոսքը դեպորդներ ջան ինձ թվում ավելի հարմար է այս ալը մի հատ փորձեմ տես արդեն ես մի բեղիքը գնացել եմ մյուսը ինքիդ ուղղակի դնելն է ինքը ճոճվում է Այս թվում է որ նորմալ է դնելու այսպես պտտենք այդպես բարձրանա ու այսպես շարունակ աշխատանքներ են կատարում այս մի փետը շատ երկար է կարելի է կիսել օպաս այսքանը նորմալ է Սա էլ եղավ Սնենք մեջը Ճիշտը շատ արև է, բայց հետը ինչ հանը ժամանակ չկա չեմ կարող երկար սպասել պետք է արագ վերջացնեմ, որ գնամ աշխատանքի Այ տեսնակ Այ վնասեցի վարունգիս Այնքան դժվար է մտնում հողի մեջ ուժ է պետք Դա ամուսինս էլ ոտքը կոտրել է չի կարող Ստիպված ես պետք է անեմ հետևորդներ ջան Լավ է Տեսեք թե Քան լավ եղել է վարունգներս Տեսեք այսպես փետերը դրել եմ Բոլորը ծլեցին բողոքում էի չէ ասում էի չի ծլե վարունգ չունեմ բայց լնայեք այդ ճիճուների սատկելուց հետո որ սերմը ցանեցի այսպես դուրս եկավ սրանք որոնք նայեք sense փոքրիկ վարունգ ունենները ցույց տա այս Սրանք կարկուտի ժամանակվանից պահպանվածներն են Իսկ այս փոքրիկները որտեղ են արդեն նոր ցանասներն է բայց դե ոչինչ կգա կհասցնի Մեկը շուտ կլինի մեկը ուշ կլինի ու չի խանգարի Տեսեք թե մարոլներս ինձ ձև են մեծացել հետևորդներ ջան նոր կիսուրիս է տվեցի որ սալատ պատրաստի տանում եմ շաուրմայի տեղն եմ օգտագործում ես ուղիղը Սրանք է գանգուր խուճուճ մարորներս են դնում եմ սենդվիչների մեջ, բուրգերի մեջ, շատ սիրուն տեսք է տալիս Սա մի թելիքը եղել, այսպես
նոր ցանած մառոլներ են, այսպես փոքրիկ հերթականությամբ եւ լրիվ նոր ցանած, տեսեք այս մանրները, այսպես ըստ սորտերի ցանում եմ, որ լինի էլի բոլոր ժամանակներում էլ լինի եւ ունենամ, այստեղ նոր ցանել եմ խառը կանաչիներ, համեմ պետրուշկա սամիտ, նոր է դուրս եկել, իսկ այստեղ էլ համեմս է, արդեն տեսեք թե ինչքան լավ է եղել համեմս, այսենց գնում է, շատ լավ եղել է, ստեղ պամիդորներս, որ վնասվել էին էլի կարկուտից, այնքան քախանեցի, ջրեցի, արդեն սկսել է ծաղկել, դզվել է, նույն էլ բանը բիբարներս են սկսել դզվել, արդեն ուզում է ծաղկի, այս կոկոմունի, սրանք կոտոշ բիբարներն է, կոտոշ սորտի, լոբիներիս է տեսակ, պապաս փայտերը դրեց, այսպես արդեն ծաղկում են, լավ վիճակում է լոբին, սա փետով լոբին է, հետևորդներ ջան, իսկ սա էլ կուտ լոբին է, այս մի կողքում եմ ցանել, այս էլ կուտ լոբին է, այսենց գնում է կողքը էլի պետրուշկա, դե ես շատ եմ պետրուշկա օգտագործում, այս մի կողմում էլ այսենց ռեհանները, տեսեք թե ինչքան շատ ռեհան ունեմ ցանած ու շատ լավ էլ դուրս է եկել, այն մի կողմում էլ ունեմ ռեհաններ լիքը, իսկ ես էլ սամիթս, տեսեք թե ինչքան սիրուն լավ սամիթ ունեմ, ծլած եղած, պետրուշկա մի խոսքով ամեն ինչ էլ ունենք ինչ-ինչ, անդրաժեշտ է նայել ցանել եմ, իսկ խոտի դեմ պայքարում եմ ամեն օր, ես մաքրում եմ, նա ծլում է, հետևորդներ ջան, եկել ենք Սուրբ Նշան, աշխատանքներն ավարտեցինք, ասին գնանք մի քիչ ման գանք, այսպես եկել ենք Սուրբ Նշանի ճանապարհն է, բարձրանում ենք, մեր տունը հյուրեր էին եկել, մեր ծանոթներն էին, հիշում եք նշած կլինեմ, որ համ ամուսինս ու Հարութն են ծառայել բանակում իրար հետ, հիմա էլ իմ տղան ու իր տղան են ծառայում իրար հետ, նույն տեղում տեսնում եք ինչ ճակատագիր է, եկել են մեր տուն հյուր, ամուսնուս տեսակցության, որ ոտքը կոտրել էր, ու այսպես որոշեցինք, որ բարձրանանք Սուրբ Նշան, ու այսպես եկել ենք ու բարձրանում ենք, եղանակը մի քիչ խառնեց, անձրև եկավ, բայց դե մեզ չի խանգարում, որպեսզի գնանք Սուրբ Նշան եւ մոմ վառենք, տեսեք արդեն այդ ճանապարհն է, ու մենք այսպես բարձրանում ենք, շատ հաճելի ճանապարհ է, շատ, ես ընդհանրապես սիրում եմ այսպիսի տեղեր գնալ, շրջել, ման գալ, ընտիր օդ է, չտեսնված, ովքեր որ չեն եղել Սուրբ Նշանում, անպայման խորհուրդ եմ տալիս այցելել եւ մեծ բավականություն կստանանք, հիմա ուզում եմ տեսեք թե ինչ ճանապարհով եմ բարձրանալու, որպեսզի հասնեմ մատուռը, այսպես տեսեք ճանապարհը, այսպես տանում է հեն Սուրբ Նշան եկեղեցին է, նայեք, բարձրանալու եմ այնտեղ մոմ վառելու, յուրաքանչյուր այսպիսի եկեղեցի բան գտնվում է մի քիչ դժվար բարձրանալու տեղերում, դա հենց այդպես էլ պետք է լինի իրականում, որովհետև յուրաքանչյուր այդպիսի տեղ դու ուխտ ես համարում բարձրանալը եւ պետք է դժվարության բարձրանաս, հասանք եկեղեցին արդեն, տեսեք, սա մեր Սուրբ Նշան եկեղեցին է, կարդանք տեսնենք ինչ է այստեղ գրված, հայ առաքելական եկեղեցի Սուրբ Նշան, մատուռ, կառուցվել է 19-րդ դարերում, կանոններն է գրված, ինչ է կարելի, ինչ չի կարելի եւ պետք է անպայման մտնողը կարդա եւ հետևի կանոններին, սենց խաչքարեր է դրված, տեսեք թե ինչ հնամար, սենց քարերով պատերը այսենց սարքած է,
ու գտնվում է, պատկերացեք, հեսա որ դուրս գան եկեղեցուց ցույց կտամ, թե ձորը ինչ տեսակի է, որտեղ է գտնվում եկեղեցին։ Հիմա մտնեմ ներս։ Տեսեք, մութ է, ոչ մի հատ լույս չկա, ոչ մի պատու, ոչ մի բան չկա։ Լուսավորվում է մոմերով։ Մարդիկ եկել են, տեսեք, թե ինչքան մոմեր են վառվում, նշանակում է, թե ինչքան մարդ է բարձրացել եկեղեցին։ Այսինքն վերևներից էլ է կախված խաչեր։ Ներ Ստեփանավանը շատ լավ տեղեր ունի, շատ լավ եկեղեցիներ, շատ լավ սրբատ վայրեր։ Պես դուրս գամ եւ ցույց տամ, թե որտեղ է գտնվում։ Տեսեք, այս էլ գալիս է ու սենց եկեղեցու մոտից եմ նկամ, տեսեք, թե ինչ անդունդ է գնում է դեպի ներքև, Էլինան էլ է եկել, այս մեր Հարութի ու Նազի աղջիկն է, փոքր աղջիկն է, ունեն 2 հատ մեծ տղա ու մի հատ սենց փոքր հրաշք, տեսեք ինչ լավն է, լավն է էլ ինձ տե, հա? Այսպես խաչ է դրված քարի վրա, ուզում եմ այստեղուց էլ ձեզ տեսեք, թե ինչ տեսարան է այստեղուց երևում։ Ամբողջությամբ ծառեր է, անտառն է, մեր Սաղարթախիտ անտառն է։ Մի հատ տեսեք, ինչ հիանալի արտակարգ բնություն ունի մեր Ստեփանավանը, հրաշք է իր բնություններով։ Տեսեք, այստեղ սենց երկաթներով փակած է և չի թույլատրվում, որպեսզի անցնեն այն կողմը, որովհետև շատ վտանգավոր է, եթե հանկարծ ոտքդ մի փոքր սայթակի, ներքև եք ընկնելու ու այս արանքի ու շատ վատ բան է լինելու։ Տեսեք, այստեղուց էնց գնում է դեպի ներքև։ Որ տարածքները, որ արգելված է, պետք չէ անցնել այդ սահմանները, որովհետև ինչքան վտանգավոր բաներ լինում է, ասում են լինելու բանը լինում է, բայց ոչ, մի քանիսն էլ լինում է մեր խելքով, երբ որ արգելված է, ուրեմն նշանակում է արգելված է ու չպետք է անցնենք այդ սահմանները, հետևորդներ ջան։ Այսպես ես էլ մեծ բավականություն ստացա, հավեսա, շատ լավ, հեսա մոտենամ մի հատ խաչքարին, տեսնեմ, թե ինչ խաչքար է այստեղ դրված։ Տեսեք, ինչ խաչքար է, կարող ենք այսպես մոտիկացնել կարդալու Սապավենի Տեր Հիսուս Քրիստոս, լեգենդար լույսով հունայի եղբայրներից։ Տարեթիվ բան ոչ մի բան նշված չի, ուղղակի հունանյան եղբայրներից է այս խաչքարը։ Էլինան երբ պիտի դպրոց գնա, որ կարդա։ Երբ ես գնալու։ Տենում եք ինձ սիրուն աղջիկա, հետևորդներ ջան։ Շատ սիրուն ու խելոք աղջիկա մեր Էլինան։ Չեմ իմանում, որ մասը նկարեմ, որովհետև որ կողմը թեքվում եմ, հիանալի տեսարաններ է, չէ Հարութ։ Մեզ կողմը ինչ է։ Էս ինչ խաչ է, բայց շիշ է բերանին։ Տեսեք, սա գինի է ինչ-որ, չէ եղել երևի մեջը բերել են գինու է։ Գինի կլնի, հա։ Ինչ։ Այսպես շրջան։ Ոյ, հիմա գամ ես արգելված տեղից նկարեմ, դեպի ներքև, հիանալի է, արտակարգ։ Ապա այս մի կողքը եկեղեցու դեմ դիմաց գտնվում է, այս կողմից կարող ենք իջնել անտառ
ու այլես նայեք, վայ, անտառում մարդիկ կան։ Հլային ինչ են փնտրում։ Անտառում լիքը մարդիկ կան, նստել են նստարաններին, մեջը նստարաններ կան եւ վայելում են։ Անտառը այ իրոք վայելելու է, հետևորդներ ջան, որովհետեւ վերջն է։ Ես հիմա մեծ սիրով կիշնեմ անտառը։ Հայ։ Մեծ սիրով կիշնեմ անտառը, հեն նաս, նա այնտեղ մարդիկ են։ Մի հատ աղջիկա, մի հատ տղա։ Սիրո խոստովանություն է։ Հա։ Կիշնենք անտառ մի քիչ։ Ինչ պիտի լինի։ Վախենում եք։ Տեսեք։ Հա։ Շատ լավ է։ Ընտիր է, ես օրինակ մեծ սիրով կիչնեմ ու չեմ վախենա։ Սիրում եմ անտառի մեջ քայլել, ման գալ, շատ հավես է։ Թռչունների ծլվլոցը, որ ապացուցում է, որ գտնվում ենք այո անտառում։ Ես այն մի կողքից ավելի հարմար կլինի մտնելը, փորձեմ մի փոքր իջնել։ Մի փոքր իջնեմ։ Եվ հավատացեք, լավ ժամանակ անցկացնելու համար ուրիշ ոչ մի բան պետք չի, ոչ գումարի հետ է կապված, ոչ մի բանի, ուղղակի մի քիչ ցանկություն, մի քիչ ժամանակ եւ հավատացեք, լավ ժամանակը, լավ տեղերը ապահոված են մեր Ստեփանավանում, հրաշք, այ հիմա ես իջնում եմ անտառի միջով, իջնում եմ հետևորդներ ջան, ու մեծ հավեսով եմ իջնում, օդը ճիշտ ասենց խոնավ է, ինքը խոնավության հոտը զգում ես, բայց այն որ սենց կարաս գաս ու մի 2 ժամ նստես ու չհոգնես այս խաղաղությունից, այս լռությունից, հիանալի է, հիանալի։ Հիմա ցույց տամ, տեսեք թե նայեք մեր անտառը։ Վերևը երևի չկա, չերևա, որովհետև ծառերն իրար մեջ են մտել եւ խանգարում են լուսավորությանը։ Բայց շատ լավ է, շատ։ Մեր հյուրերը չիջան։ Թող, հա, այս կողմով են իջնում։ Շատ հավես է, շատ։ Հաստատ չենք կորինա, արի արխային։ Տենում ես, բայց ինչ լավ օդ է։ Շատ հավես է։ Այն որ գաստեղ մի ժամ այսպես նստես, տեսեք ինչքան երկար դար ապրած ծառ է, արդեն որ ծառին տեսնում ենք հետևորդներ ջան, արդեն կարծիք են կազմում, թե այս ծառը ինչքան ժամանակ է այստեղ եղել, արմատները ուղղակի գետին այսպես նկարեմ, տեսեք արմատները երևի 2 մետր հեռավորությամբ խոշոր երևում են, չեմ էլ ասում իր այս բունը, հələ տեսեք ինչ վիճակ է, ու այսպես բարձրանում է ծառը ու դեռ կանգուն է։ Շատ ու բոլոր ծառերն է նույն վիճակը։ Տեսեք մի քիչ այն կողմ էլի նույն ծառը, նույն ձևի ծառը։ Շատ հավես է, շատ։ Այսպես գնամ միանամ մեր հյուրերին, ոնց որ կորցրեցի։ Հեսա որ անտառում մոլորվեմ, պետք է ասեմ, աու, նազ, նազը կլսի և կգա ինձ օգնության, հա նազ, նազը չի լսում, այնպես որ ես կորել եմ անտառում, ահա չէ, տեսեք հետևորդներ ջան, արձագանք եղավ, այսինքն նշանակում է, որ ինձ սպասում են և ես չեմ կորել անտառում, բայց հավատացեք չէի էլ ուզում անտառից դուրս գամ, որովհետև մի չեք պատկեր, դա չեմ կարող ես բառերով ներկայացնեմ, դա պետք է դուք լինեք, քայլեք և հասկանաք ինձ, ինչ եմ ես ասում։ Շատ լավ էր, արժի ամեն ինչ։ Վայ, իսկ հիմա պատրաստվում են գնալ այգի, որովհետև մեր փոքրիկ Էլինան ուզում է, որ իրան տանենք այգի,
մի անգամ իմ տղան Կարենը իրան տարել է այգի կարուսելներ եւ ամբողջ ճանապարհին ասեց ուզում եմ գնամ Կարենի կարուսելը ու այսպես հեսա կատարելու ենք մեր Էլինայի ցանկությունը եւ գնալու ենք այգի, որպեսզի Էլինան նստի իրա ցանկացած կարուսելը։ Հա Էլին, նստելու ես, հա? Որ կարուսելն ես նստելու, Էլին, որն ես նստելու, ավտոն, գնացքը, արևը, որը, գնացքն ու ջուրը, ջուր չունենք, բայց, ջուրը արտաշատում է եղել, որ պապատ տարել է, ահա հետևորդներ ջան, արդեն եկանք այգի, պատրաստվում ենք մտնել այգու մեջ, Էլինան անչափ ուրախացել է, Էլինան, որ եկել է Կարենի կարուսելը, Կարենի կարուսելը մնացել անունը, հետևորդներ ջան, մի օր իմ տղան բերել է, անունը մնացել է Կարենի կարուսել, այ Կարեն ջան ականջդ կանչի, Այո, բոլոր զինվորներին թող լինի անփորձանք ծառայություն, բարի վերադարձ, Աստծո աջ ձեռքը բոլոր զինվորների գլխին։ Տեսնում եք, ինչ լավ սիրուն վերանորոգվել է մեր այգին։ Առաջ այսպես չէր, շատ վատ վիճակով էր գտնվում, բայց հիմա տեսեք, թե ինչ լավ վերանորոգվել է, նորաձև կարուսելներ ունենք, շատ հետաքրքիր կարող է ժամանակը անցկացնել։ Մեր Էլինան ընտրեց ձիուկները, իսկական մանկական կարուսելա, իսկական ընտրելա, հայրիկը տոմսը գնելա, հիմա պատրաստվում են, որպեսզի նստացնեն, բայց եղանակը խանգարում է, ուժեղ անձրև է գալիս, այսպես եկել են ծառի տակ են կանգնել, որ չթրջվեն, քանի որ արդեն իսկ տոմսը գնել ենք եւ երեխան շատ մեծ ցանկություն ուներ նստելու, այնպես որ պետք է կատարենք երեխու ցանկությունը, հետո նոր կգնանք տուն։ Մենք ճիշտ է դուրս էինք եկել, որպեսզի մնանք լավ ժամանակ անցկացնենք, բայց դե հետա գնաց ձիու։ Տեսնենք ուր են նստել մեր Էլինան եւ բարևներ անենք։ Էլինա, ալե ձեռով արա։ Վայ, Էլինան նստել է ձիուկը։ Շատ լավն է, շատ։ Հավեսին, իսկական մանկական աշխարհ։ Մի հատ հեռվից նկարեմ, հետևորդներ ջան, տեսեք, թե ինչ սիրունություն է, շատ լավ կարուսել է, շատ։ Եկավ նորից Էլինան։ Ինչ է պետք երեխաներին ուրախ լինելու համար։ Այ այս տեսակի կարուսելներ, ման գալ, ուրախանալ, սա է մնում, հավատացեք բոլորիս էլ սա է մնում, որովհետև հենց մենք ինքներս էլ ուզում ենք, որ թեկուզ մի 5-10 րոպեով, բայց մանկանանք, այո։ Հետևորդներ ջան, ես առիթից օգտվեմ ու ես էլ ճոճորվեմ, դե ես էլ իմ մամայի երեխան եմ։ Ինչ անենք, որ մեծացել եք։ Ես էլ իմ մամայի երեխան եմ, թող այսպես ճոճորվեմ, մանկությունս հիշեմ, մահանա Էլինային, մենք էլ ճոճորվենք, հավեսա հովանանք, Էլինանի չէ ու զարմացած ինձ է նայում, տի ասի ես պիտի նստեմ, դու ես նստել։ Մենք եկել ենք մեր մանկությունները հիշելու, հետևորդներ ջան, հավեսին տեղ է,